Սիրելի համակարգացիներ, շուտով միասին կդիմավորենք 2018 թվականը։ Հնի ու նորի այս ճամփաբաժանին նախ եւ առաջ ամփոփում ենք անցնող տարին։ Այն վստահության, որ անպայման ամրապնդելու եւ ավելացնելու ենք բոլոր ձեռքբերումները, որ ունեցել ենք անցնող տարում։ Երևանն այսօր աշխարհում ճանաչելի է որպես անվտանգ, համաչափ զարգացող, բարի եւ հյուրընկալ քաղաք։ Ես սա մեր համատեղ ու հետևողական աշխատանքի, մեր քաղաքի հանդեպ ունեցած յուրաքանչյուրից նվիրումի եւ սրտացավ վերաբերմունքի արդյունքն է։ Ինչի համար անկեղծորեն շնորհակալ եմ բոլորին։ Սիրելի համակարգացիներ, 2018 թվականը հոբելյանական տարի է լինելու մեր սիրելի քաղաքի համար։ Համայն հայության մայրաքաղաքը նշելու է հիմնադրման 2800 ամյակը։ Ամեն սերնդի չէ, որ բախտը վիճակվում նշել նման պատկառելի հոբելյան։ Առավել ևս հպարտանա հարազատ քաղաքի հազարամյակների պատմությամբ եւ դինամիկ զարգացող ներկայով։ Սա հրաշալի հնարավորություն է աշխարհին արժանապատիվ ներկայացնելու մեր սիրելի քաղաքը եւս մեկ անգամ փաստելու, որ արարող հայրս գիտենք գնահատել մեր քաղաքն ու սիրել սրտանց։ Սիրելի հայրենակիցներ, մայրաքաղաքի սիրելի բնակիչներ եւ հյուրեր, տարվա տոնացույցի մեջ ամանորն այն եզակի տոնն է, երբ շատերն անկեղծորեն հավատում են հրաշքի եւ վստահ են, որ այն կարող է իրականանալ։ Թերևս այդպես էլ կա, քանզի այս օրերին ասող յուրաքանչյուր բարեմաղթանքի մեջ անսահման բարություն եւ անկեղծություն կա։ Միանալով բոլոր այդ բարեմաղթանքներին, անսպարս սեր ու ջերմություն է մաղթում բոլորիս ընտանիքներին։ Դո 2018 թվականը խաղաղության, վերելքի, բարեկեցության եւ նվիրական իղձերի իրականացման տարի լինի մեր երկրի, մեր ժողովրդի ու քաղաքամայր Երևանի համար։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։